Ինչ եղավ։ Ոյ, լավ չէ, օհ։ Ես ըսկի չեմ վատանում, դու ես վատանում։ Մամա, ինչ ես խոսում, լավ չէ։ Աքիլեսյան գարշապարը կա ցավում։ Մամա, կարում գիս ցավը անցել, աստեղ ասա, ինչ աքիլեսյան։ 100% ուրեմն 12 մատի աղի կտա։ Մամա, 12 մատի աղի կստեղ, Ոչ մի բան չես քննարկում, ուրեմն լիար կտա։ Հեսա զանգում եմ Ռուզանի, թող քեզ մի հատ նողոկայի բերի։ Չափորձություն եւ հեսա Ռուզան եկավ, հեսա քեզ նողոկայի կտա, կուշկի կգաս։ Ալո, ես որ այ կողմը չեմ զանգել, emergency եմ զանգել։ Գազի գրասենյակ չես Կանչ գրանցեք, ստեղ մարդ ա վատացել։ Մամա, շնչես, Մի րոպե։ չեմ կարող շնչել։ Բալես, կարա չշնչես։ Ես քեզ հեսա այնց աստիկում ունես բժշկի մոտ եմ տանելու, որ քո անշունչ մարմինը շնչացնելու է։ Հեսա, մի րոպե, ջան, հեսա տեղափոխում ենք Աստղիկ, բրիգադը գալիս է։ Էն ես լավ, հա, Հայկի մոտ եմ տանում, էն ես լավ վիրաբույժ ա, հələ չկպած հիվանդը հելնում կայնում ա։ Չէ, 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 նասիկ կապե չի։ Եկեք ես ոտես կբռնեմ դուք ձեռներից, դրեք ավտոն տարեք։ Մի կարգեք հետ կմիացնեք, ուղիղ հիվանդանոց, բարձրացնում եք վիրաբույժի մոտ, Հայկի մոտ։ Վեր պաս դե։ Ո, ես ինչքան մարդ ա եկել երեխուս համար, երեխես սենց վատ, բա որ ես վատան այս, էլ տեղ չէր ելնի Աստղիկում։ Այ քեզ։ Հայկ Վաչագանովիչ, բերել եմ ձեր մոտ, տեսնեք ինչն ա։ Լավ չի զգում իրան։ Ինչ գանգատներ ունես։ Աքիլեսյան գարշապարն ա։ Չէ։ 12 մատի աղիքն ա, ստամոքսն ա, լյարդն ա։ Չեմ կարծում։ Մի հատ լսենք գանգատները, հա։ Ինչից սկսես։ Իսկ բժիշկ ջան, կարող ա դուք ինձ վերցնեք ձեր մոտ օգնական։ Աշխատանքի։ Աշխատանքի։ Ձեր տղային բուժենք, ձեր տեղավորման հարցը կլուծենք, հա։ Հա։ Բժիշկ ջան, բանը, ես իմ տատիկին եմ քաշել։ Տատիկս գյուղում մայրապետ էր աշխատում։ Մայրապետ էր, հայրապետ էր, գյուղապետ էր, չգիտեմ ինչ էր։ Որ գյուղում է տատիկը։ Հայանիստ։ Հայանի։ Հայանիստում մայրապետ էր աշխատում։ Վայ, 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 էսի հանկարծ գազեր մազեր չունենա, գմփանք սաղս թռնենք օդ։ Վաչագան ջան, զգույշ կպի փորին, հանկարծ չգմփանք, հելնենք օդ, խայտառակ ա էսի։ Բժիշկ ջան, ինչ դեղ եք տալի։ Հեսա նշանակեմ, դեղերը մանրամասն բացատրեմ։ Ես իրան տվել եմ նովոկային։ Կարող եմ տալ Ոչ։ լիդոկային, Պետք չի, նովոկային ինչի համար։ որ ցավերը հանգստանար։ Չէ, չէ։ Իսկ բժիշկ ջան, իմ գործը ուժի մեջ ա։ Հա, հեսա 14 օրից նորից կհանդիպենք, դեղերի արդյունքը կտեսնենք, ամեն ձեր գործի համար արդեն մի բան մտածած կլինենք։ Կպահի դիետա, կխմես երկու դեղերը, 14 օր անց նորից կհանդիպենք։ Վերջ։ Հելի, վեր կացե թանկ դե։ Շատ շնորհակալ եմ բժիշկ ջան ամեն ինչի համար։ Մենք նորից կհանդիպենք։